Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գործով այսօրվա դատական նիստում նրա փաստաբանները միջնորդեցին ընտրված խափանման միջոց ստորագրությունը վերացնել, ինչպես նաև տրամադրել քրեական գործի անջատված մասի նյութերը։ Քրեական վարդն իրականացնող մարմինը պարտավոր է նաև արդարացնող ապացույցներ ավակել, և այդ ապացույցները այնպես չէ, որ ինչպես դատարանը նշել, տուն տանելու համար են։ Դրանք պետք է կարվեն քրեական գործի նյութերում։ Իսկ նյութերում այդ ապացույցները չկան, գոյություն չունեն։ Դրա համար մենք միջնորդել ենք, որպեսզի դատարանը պահանջի վարդն իրականացնող մարմնից և ամբողջությամբ գործը գա դատարան, որ հասկանալի լինի, թե քրեական գործից ինչ ապացույցներ կամ ինչ փաստաթղթեր են թաքցվել վարդն իրականացնող մարմնի կողմից։ Կոնկրետ կան, մի օրինակ նշեմ, կան օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու հանձնարարություններ, դրանց պատասխանները գործում առկա չեն, մեզ համար հասկանալի չի, թե պատասխաններում ինչ են գրված։ Ըստ հատուկ քնչական ծառայության, Հայաստանի երրորդ նախագահը մեղադրվում է պետական բյուջեից մոտ 0.5 միլիարդ դրամ հապշտակությունը կազմակերպելու մեջ։ Նախկին նախագահի փաստաբաններն այս գործը որակում են քաղաքական հետապնդում, իսկ ինքը Սարգսյանը անհեթեթություն ու կարված գործ։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ներկա էր դատական նիստին ելույթ, սակայն չունեցավ։ Փաստաբան Ամրա Մակինյանը, անդրադառնալով խափանման միջոցը փոխելու միջնորդությանն, ասաց. «Թաքնվելու ռիսկ չկա», օրինակ բերեց այս ընթացքում, Սերժ Սարգսյանը դատարանի թույլտվությամբ մեկնել է երկրից ու վերադարձել։ Մեղադրող կողմը առարկեց, նշելով միջնորդությունը հիմնավորված չէ, ըստ մեղադրող դատախազի խափանման միջոցի հիմքեր կան։ Սերժ Սարգսյանը տևական ժամանակ բարձր պետական պաշտոններ է զբաղեցրել, եղել է Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ, հետևաբար իր ունեցած դիրքը, ունեցած կապերը հնարավորությունները ռեալ են դատավարության մասնակիցների նկատմամբ ամենական ազդեցություն գործադրելու առումով։ Հետևաբար այս առումով հարգելի դատարան, կարծում եմ, որ այդ հիմքերը չեն վերացել, չեն չեզոքացել։ Վկաների մասով ուրեմն հարգելներս, ես մի անգամ չէ, որ առիթ եմ ունեցել ասելու, որ այս գործով կա մեկ մեղադրող ցուցմունք, ով տվել է Սերգո Կարապետյանը, բոլորին էլ հայտնի, որ Սերգո Կարապետյանը մահացել է։ Ինչ մենք հիմնավորեցինք դատանում, որ եթե նախկինում կարող էին թեկուզ վերացական տենց այդպիսի, էլի ճնշ չկան, մտահոգություններ լինել այդպիսի, որ կարող է խոչընդոտվել դատավարության մասնակցի վրա անօրինական ազդեցություն և այլ և այլ, հիմա այդ հանկապես վերացելը չկա այդպեսի ռիսկ, որովհետև անձը մահացել է, այսինքն խափան միջոցը կիրառվել է ըստ առանց առարկայության, միակ անբաստանող վկա, այսպես ասած, մահացել է։ Ինչ խափան միջոցի մասին է խոսքը։ Այստեղ կապրեցներով չենք առաջնորդվում։ Նախկին նախագահ Սերժ Սարգսյանից բացի այս գործով ևս 4 մեղադրյալ է անցնում։ Երկուսը գյուղատնտեսության նախկին նախարար Սերգո Կարապետյանը և նախկին գյուղփոխնախարար Սամվել Գալստյանը մահացել են կորոնավիրուսի հետևանքով։ Սերժ Սարգսյանի փաստաբանին ուղված հարցին արդյոք կբացահայտեն, թե Սերգո Կարապետյանը ինչ ցուցմունք է տվել Սերժ Սարգսյանի դեմ, Մակինյանն արձագանքեց. Հանգուցյալ գյուղնախարարը մի քանի անգամ է ցուցմունք տվել, որոնք էապես հակասել են միմյանց։ Չմանրամասնելով ասաց միայն, առաջիկայում փաստաբանական կողմը որոշ բացահայտումներ կանի։ Փաստեր կան, թե ինչ իրադարձություններ են նախորդել, որ մարդը տանը նստած, նստել վերակացել, դիմում ագրել ու գնացել է այլ ցուցմունք տալու։ Այս քրեական գործում ընդհանրապես հանցագործության դեպք չկա, այլ ուր մնաց որևէ անձի արկում հանցակազմելու։